Դիմավորեք իրեն, իրա անունն ա Իռեն։ Գնաց։ Հենց սկզբից քո տեսքից թվաց, որ դու պաստառ ես, բայց հետո մի քիչ ապշեցի, դու խառնվում։ Սերս, դե ես ի՞նչ անեմ, որ քո վիզան չեղավ։ Ո՞վ ա դեսպանատանը ասում՝ գնում եմ Ամերիկա, որ դորջարի բանտաժ բերեմ։ Քեզ մի գժվի, երդվում եմ, հենց հեռախոսի զարյադկան նստում ա, գնում եմ տուն։ Եզեկել։ Կյանքս, դե չեմ հարմարվում ստե։ Էս անցումը գառան մաչայից մաչալատը իմ համար շատ էր։ Կյանքս, չգիտեմ ինչ անեմ, այնքան եմ էս ամերիկանայով քայլել, էս վալեի պարկինգի աշխատողները արդեն պարկինգի փող են ինձնից ուզում։ Հենա իրանք։ Ով Ստյոպս, ես արդեն հասա թարթիչների լիցքին։ Ellen's Lush Lounge անունը, կարաս ինստայով ստուգես, հեսա։ Ստյոպ, որ լաունջ ա, չի նշանակում կալյան էլ կա, էս ուրիշ լաունջ ա։ Սիրում եմ, Ստյոպ, քեզ։ Ուղղակի շատ խանդոտ է, ես իրան միշտ ասում եմ, կյանքս, էրիկ ա այդքան խանդոտ։ Ասի՝ Ստյոպ տղա, երդվա կնգա տու երեխեքի արևով, որ Մարիշոկին էլ չես գրելու կյանքում։ Ես շատ աչքս թարթեցին, հենց թարթիչների լիցք արեցիք, սիրտս լցվեց։ Զանգեմ Ստյոպս, տենա, երևի զարթնել արդեն։